Սիրելի հայրենակիցներ, վերջին տարիներին ես իմ գործունեությունը կապել եմ մարդու իրավունքների պաշտպանության հետ։ Աշխատելով ազգային փոքրամասնությունների իրավունքների պաշտպանության ոլորտում, ես բարձրաձայնել եմ հատկապես իմ համայնքի, եզդի համայնքի խնդիրները։ Ձգտել եմ պաշտպանել մարդու արժանապատվությունը եւ նպաստել ավելի արդար եւ ժողովրդավարական Հայաստանի կառուցմանը։ Բայց այսօր մենք բոլորս տեսնում ենք մի իրականություն, երբ մեր երկրում խաթարվում են օրենքի գերակայությունը, մարդու իրավունքները եւ արդարության հիմքերը։ Մենք տեսնում ենք քաղաքական հետապնդումներ եւ բռնաճնշումներ, տեսնում ենք իրավական պետության սկզբունքների կոպտագույն խախտումներ, տեսնում ենք հանրային կյանքի վտանգավոր բևեռացում։ Ես մշտապես փորձել եմ պայքարել այս վտանգավոր երևույթների դեմ քաղաքացիական հասարակության ոլորտում, սակայն գալիս է մի ժամանակ, երբ այլևս միայն դիտորդ լինելը բավարար չէ։ Անհրաժեշտ է ստանձնել ավելի մեծ պատասխանատվություն, ավելի մեծ եւ դրական փոփոխությունների համար։ Հենց այս ընտրության առաջ կանգնելով, ինչպես նաեւ կարեւորելով իմ համայնքի, եզդի համայնքի քաղաքական մասնակցության հարցերը, ես մտնում եմ քաղաքական պայքարի մեջ։ Ես որոշել եմ միանալ Սամվել Կարապետյանի առաջնորդած Ուժեղ Հայաստանի քաղաքական թիմին, շարունակելու այն պայքարը, որը տարիներ շարունակ տարել եմ հանուն արդարության, հանուն օրենքի գերակայության, հանուն մարդու իրավունքների եւ մեր երկրում իրական ժողովրդավարության։ Եվ ես հավատում եմ, որ Սամվել Կարապետյանի շուրջ ձևավորվող ուժն է լինելու այն առաջնորդող եւ համախմբող ուժը, որը կվերականգնի արդարության, արժանապատիվ ու ուժեղ պետականության հիմքերը Հայաստանում։ Հայաստանը լինելու է ազատ, ժողովրդավարական եւ ուժեղ պետություն։